քանի դեռ դու թե որպես պետություն եւ թե որպես անհատ չես տիրապետում քեզ կողքից առանց կողմնապահությունների ազնվորեն տեսնելու արվեստին, քո թուլությունները, քո սխալները, դու երբեք չես կարող ոչ աճել, ոչ փոխվել, ոչ էլ ավելի լավը դառնալ։ Բացառվում է։ Ո՞րն է ճշմարտության գինը։ Այո, ինքնաճանաչումն է ճշմարտության գինը։ Ով չի համարձակվում տեսնել իրեն ազնվորեն, դատապարտված է մնալ նույն տեղում։ Դու չես կարող երբեք աճել ու ավելի լավը դառնալ, եթե դու միշտ ճիշտ ես։ Եթե քեզանից լավը այս աշխարհում չկա, եթե քեզանից խելացին չկա, չի լինում։ Մտածեք այս մասին եւ կարդացեք 100 արտահայտություն, որոնք կփոխեն ձեր կյանքը գիրքը։ Եթե ձեր կյանքը դեռ չի փոխվել, նշանակում է դուք դեռ չեք կարդացել 100 արտահայտություն, որոնք կփոխեն ձեր կյանքը գիրքը եւ մնացած իմ գրքերը։